Western Armenia TV եթերում այսօր կզրուցեն գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան Խանջյանի հետ։ Ողջույն Տիկին Մարի։ Տիկին Մարի, այսօր ուզում եմ զրուցել մեր ազգի պետության մասին։ Սիրում ենք արդյոք մենք մեր պետությունը։ Շատ ցավոտ հարց տվեցիք։ Եվ դիպուկ։ Ինչու՞։ Պետությունը բառացիորեն նաև բռնություն է համարվում։ Պետությունը իր բռնություն, ներքին բռնությունների, իր ազգի, իր ժողովրդի, ազգ չասեմ դեռ, իր տարածքում ապրող մարդկանց, ժողովրդի, բնակիչների հանդեպ բռնություններ է կիրառում, հարկային, վարկային, չգիտեմ, ռազմական, զինվորական պարտավորությունները եւ այլն։ Եթե մարդը իր ապրած պետության սահմաններում զգում է բռնություն պետության կողմից, բնականաբար այդ կառույցը ինքը չի սիրի, ներքին ըմբոստություն կունենա այդ կառույցի հանդեպ։ Հիշենք, շատ հեռու չգնանք, Օսմանյան կայսրության տարածքում, երբ որ մենք հայտնվեցինք, ինչ բռնությունների ենթարկվեցինք։ Ահա որ, սիրում էր հայը Օսմանյան կայսրությունը որպես պետություն, իհարկե ոչ։ Մի հատվածը հետո ռուս-պարսկական, թուրք-պարսկական պատերազմների հետևանքով Հայաստանը մասնատվեց թուրքի, պարսիկի, հետո ռուսի, թուրքի, ռուսի, պարսիկի։ Դարձյալ մնացինք մենք կամ թուրքի տիրապետության տակ, կամ պարսիկի, կամ ռուսի։ Այսինքն այդ պետության բռնության տակ հայտնվեց հայը։ Պիտի սիրեր հայը այդ բռնությունը։ Ոչ։ Իհարկե ոչ։ Մենք կորցրել ենք 428 թվականից հետո, երբ որ կորցրեցինք մենք մեր պետականությունը, կորցրեցինք պետականամետ մեր ձգտումը, պետության հանդեպ մեր հարգանքն ու սերը։ Մի քիչ հետ գնանք Տիգրան Մեծի, ավելի հետ Արտաշեսի, Պապ Թագավորի, այդ ժամանակ մենք սիրում էինք մեր պետությունը, որովհետև բռնություն պետության կողմից մենք չենք ստացել։ Բայց հետո, երբ որ Հայաստանը 387 թվականին բաժանվեց Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև, յուրաքանչյուր հատվածը իր բռնությամբ ուզում էր հայերին ճնշել, որպեսզի հանկարծ հայերը չափստամբեն և չանկախանան։ Հետո եկավ արաբական տիրապետությունը, որ դարձյալ մենք շատ ծանր տարանք ծանր բռնության իմաստով, և հաճախ, երբ որ չէին դիմանում այդ բռնություններին, հայերը պարզապես հեռանում էին հայրենիքից, երկրից հեռանում էին իրենց հարազատ միջավայրից։ Համեմատություն եմ ուզում անել, այստեղից ես բխեցնել եմ ուզում։ Այնպես ինչպես արդեն ասացինք, որ բռնությունը սիրելի բան չէ ու հայը չի սիրել, և ոչ միայն հայը, ցանկացած ազգ, որն ապրի ուրիշի պետության մեջ բռնության տակ, չի ապրի, չի սիրի այդ բռնությունը։ Մենք մոտավորապես 400 քանի տարի զրկված ենք եղել պետականությունից, հայկական պետականությունից, հայոց պետությունից։ Պետություն եղել է մեր տարածքի վրա, բայց մերը չի եղել, թշնամու պետությունն է եղել, որը թշնամաբար է վարվել մեզ հետ։ Մենք հիմա 70 տարի ընդամենը, կարծես թե վերականգնեցինք ինչ-որ պետականության նման մի բան, Ռուսաստանի գերիշխանության տակ էր, համեմատաբար կարծես թե մի փոքր պետականության զգացում պիտի ունենայինք ու մեր մեջ չպաստվաստեցին, ուղղակի չպատվաստեցին մեր մտավորականները, մեր քաղաքական և պետական գործիչները, որ իմացեք, այս հատվածում գոնե թե մենք չգիտեինք ինչ կան կտևի, որտև խորհրդային իշխանությունները, պետությունները էր կայսրություն, իսկ կայսրությունները փլուզվում են։ Հիմա հերթում դրված են այդ մյուս կայսրությունները, որոնք պիտի փլուզվեն, անկարելի է, որ մնան։ Մենք մեր ազգի, մեր ժողովրդի մեջ
չպատվաստեցինք, չարտնացրեցինք պետականության զգացողությունը, պետությունը սիրելու գնահատելու։ Ինչպես պետք է արտնացնեինք այդ զգացողությունը։ Ինչ քայլեր պետք է ձեռնարկեինք, որ չենք արել, եւ ինչ կարող ենք անել հիմա։ Հիմա եւ ուշ չէ։ Երբեք ուշ չէ։ Ուշացրել ենք, բայց ուշացած չէ։ Մարդը պիտի իմանա, ինձ փողոցում թուղթ են շպրտում, ծխում են սիգարետ են շպրտում, վերևի պատշգամբից չգիտեմ, աղբ են շպրտում։ Այդ նույն մարդը իր շեմքից ներս շատ մաքուր է պահում իր բնակարանը, շեմքից դուրս աղբանոց է։ Պիտի իմանաս, որ այս ամբողջը քոնն է, բոլորինս է, մեր տունն է։ Կորցրեցիր այս տունը, գնալու ես ուրիշի բակը մաքրես, ուրիշի տունը պիտի մաքրես, այնպես ինչպես շատերը գնում են և աշխատում են, ցավալի օրեն շենացնելով ուրիշի երկրները։ Եթե դու քո ծնողին չես սիրում ու չես հարգում, բայց ո՞վ ես։ Ես մի բանաձև ունեմ, ամեն մարդ իր տունը, իր բնակարանը ինքն է նորոգում և շենացնում, ամեն ազգ իր պետությունը ինքն է հզորացնում և շենացնում, երրորդը չկա։ Այդ երրորդը ցավոք սրտի մենք ենք անում, հայերս, մեր տունը, մեր երկիրը թողնում ենք անպաշտպան, ավեր, կիսավեր, գնում ենք Ռուսաստանի, խոպաններն ենք շենացնում, օտար երկրներ, ինչու՞, բա ով պիտի քո երկիրը շենացնի, տեսանք ինչ արեցին։ Գուցե դա սիրո բացակայությունն է, սերը առ հայրենակիցը, առ հայրենիքը։ Այո, սա էլ գալիս է հենց այդ պետականության կորուստից, որ ամեն մարդ մտածել է միայն իր ընտանիքի մասին, վերցրել ընտանիք ու հեռացել է, որովհետև անձնապես հարվածը եկել է իրեն, վտանգի պահին ամեն մարդ այդ պահին մտածում է իր եսը, իր մարմինը, իր էությունը, իր ֆիզիկական գոյությունը պահպանելու, պաշտպանելու։ Դա նաև բնազդային մակարդակով է, ինքնստության հասկանալի է, բայց եթե դու գործես միայն բնազդով, այլ ոչ բանականությամբ և մտքով, ուրեմն ամեն մարդ կվերցնի իր ընտանիքը, այնպես ինչպես արել ենք ցավոք սրտի և դժբախտաբար, ամեն մարդ, ամեն ընտանիք վերցրել է իր ընտանիքը, տղամարդը վերցրել և հեռացել է երկրից, թողնելով երկիրը, պետություն, նաև իր տունը անտեր։ Հիմա, ինչպես է, որ դու քո ընտանիքը սիրում ես, քո երեխային սիրում ես, քո ծնողին սիրում ես, բայց քո մեծ ծնողը քո ազգն է և քո մեծ տունը քո հայրենիքն է, սա պարզ, շատ պարզ իրականություն է, շատ պարզ, նա ով շեղվում է այդ պարզ իրականությունից, տանուլ է տալիս, և ոչ միայն ինքը, որովհետև թվում է, թե ֆիզիկապես ինքը փրկեց իր ընտանիքը, բայց այնտեղ հազար մի փորձանքներ կան, և փորձանքից բացի նաև ձուլում կա, որ ձուլվում են։ Այսօր քո երեխան հայ է, վաղը ոչ, միջավայրը փոխվում է, նա դառնում է վրացախոս, նա դառնում է ռուսախոս, նա դառնում է ֆրանսախոս, գերմանախոս, ճիշտ է, երբեմն լեզուն չէ, որ որոշում է ազգային պատկանելությունը, բայց նաև հիմնականում լեզուն, եթե Աստված տվել է ինձ այս լեզուն, ինձ նաև լեզվով է տարբերել այլ ազգերից, բայց ինչով։ Այո, նաև աչքերի գեղեցկությամբ, աչքերի արտահայտությամբ, նաև հոգեգերտվածքով, նաև բանաստեղծական կարողություններով, մտավոր և գիտական մտքի կարողությամբ ազգերը տարբերվում են իրարից, դա էլ է Աստված տարբերել։ Իսկ հնարավոր է տիկին Մարի, որ սա գենետիկորեն է մեզ փոխանցվել, այսինքն դարեր առաջ հայի այս տեսակներ, որը որ հիմա կա, թե առաջ այլ է եղել։ Ես ասեմ, այստեղ գենետիկան մի քիչ խիստ գիտական է, այսպես ասեմ, թող դրանով զբաղվեն կենսաբանները և գենետիկները, բայց հոգեկերտվածքի մասին է խոսքը, հոգեկերտվածքը մարդու և ազգի կազմավորվում է իր ապրած
բնակլիմայական տարածաշրջանում։ Հայոց տարածքում, մեծ հայքի տարածքում մեր բնակլիմայական, այսինքն բնությունը եւ եղանակային այդ պայմանները ձևավորել են հային այնպիսին, ինչպիսին ինքը կա։ Բայց հենց հայը հեռանում է, երկրորդ սերնդով հեռանում է այլ միջավայրում ապրելով, նրա հոգեկերտվածքի մեջ ճաքեր են տալիս։ Այն հիշողությունը, որ գալիս է հերվից, ճաք է տալիս եւ փշուրներ են լինում։ Ես միշտ ասել եմ, ելիք ասում եմ, հիմա մենք հայերս Արմենիան Հայաստանը կորցրեցինք այն կենսահոգեբանական եւ կենսակլիմայական այն պայմանները, որտեղ մենք դարերով, հազարամյակներով ապրել ենք։ Այդ տարածաշրջանից դուրս եկած հայը կորցրեց մարաթուկը տեսնելուց, վասպորականի այդ տարածաշրջանը, բանալիճը տեսնելուց, Էրզրումի Կարինի բնությունը տեսնելուց զրկվեց։ Չէ՞ որ դա էլ էր ստեղծում այն հոգեբանական նաև մտապատկերային ընկալումները, որոնք հետո դառնում էին բնություն մարդու համար ներսում։ Եվ այո, մենք կորցնում ենք, դարերով մենք կորցրել ենք, բայց մնացել է ինչ-որ մի համընդհանուր համահայկական մի ձող, որի շուրջը հավաքվում է հայի, այսպես ասած, կերպարը, ներքին կերպարը, ներքին էությունը։ Ես չեմ ասում, որ նաև արտաքին դիմագիծը հայերը պահպանել են 90%-ով։ Տիկին Մարի, թերևս եզրափակելով հաղորդումը, նշեցիք ներքին էության մասին։ Այդ նույն ներքին էությունը կարող է մղել հային, օրինակ, երբ լինում է երկրում պատերազմ, ամբողջ աշխարից հայերը գալիս են Հայաստան, իսկ ուրիշ երկրում, երբ լինում է, բոլորը փախնում են։ Ինչն է պատճառը։ Այսա այն հրաշալի հարց տվեցիր։ Այսա է կանչը։ Այսա է այն էությունը, ես մի խոսք ունեմ, ասում եմ, արյան դեմ, աշխարհի ամենահզոր զենքերը անզոր են։ Արյան կանչը մի ուրիշ բան է, մի ուրիշ հզոր ուժ է։ Եվ այն հայերը, ովքեր գալիս են պատերազմի կամ Հայաստանի համար ծանր պայմանների ժամանակ գալիս են, նրանք անաղարտ են մնացել։ Եվ թող որևէ մեկը ինձանից չվիրավորվի, բայց խառն ամուսնություններից օգուտ չկա։ Ոչ մեզ համար, նաև ուրիշներին գուցե, բայց այն ազգերը, որոնք չունեն մտավոր գենետիկ այն ներուժը, որպեսզի զարգանան, մեզնից երբ վերցնում են մեր արյունը, նրանք շահում են։ Բայց արդյոք մենք շահում ենք։ Մենք չենք շահում։ Ինչու՞, որովհետև այն կողմը, որը չունի մտավոր հոգևոր այն պաշարը, որ կարող է ավելացնել քունին, ի՞նչ ես տալիս դու ինձ։ Դատարկ ափդ, ինձանից տարար դու արդեն։ Դրա համար էլ այլ խոսակցության նյութ է խառն ամուսնությունների, որովհետև հիմա ասեմ, կարճ ասեմ, պատկերացրեք ոսկու մի ձոլակտոր, որի բաղադրության մեջ կա անակ, կա պղինձ և ոսկին է, էլ ինչ-որ մի բան, լատուն, դիցուկ։ Հիմա ես ոսկերի չեմ, գնել եմ այդ ձոլակտորը, վրան հարգը գրված է դիցուկ 800, չգիտեմ ինչքան, թե 999։ Ես նայում եմ, ասում եմ, սա այդ չէ, չէ, այդ է, վրան գրված է, ինչ է անում։ Գցում են աղաթթվի մեջ, աղաթթուն, ոսկուն ոչինչ չի անում, բայց մյուս բաղադրիչները հեռանում են, լուծվում են, ոսկին մնում է մենակ։ Ահա այդպես այդ կողքից եկած այլ արյունները ազգի համար ամենածանր, դժվար ճակատագրական պահին, աղաթթուն, հեռանում են, ոսկին մնում է մենակ։ Այստեղից հետևություն, եթե քիմիայում այդպես է, մարդկային հոգեբանության և էության մեջ նույնպես այդպես է։ Հուսանք, որ հայի իրական տեսակ այդ ոսկու փոքրիկ ձուլակտորը իրոք կպահի իր հոգում և անաղարտ կպահի։ Շնորհակալ եմ ձեզ։ Ես երեմ շնորհակալ եմ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին գրող հրապարակախոս Մարի Բարսեղյան Խանջյանի հետ։ Կհանդիպենք։